Սեպտեմբերի 19-ին, երբ Ադրբեջանը հերթական պատերազմը սանցազերծեց հայ ժողովրդի դեմ, Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն տարածեց, որ Հայաստանի Հանրապետության սահմաններին խաղաղ է։ Նիկոլ Փաշինյանն իր հերթին հայտարարեց, որ այս փորձությունների միջով անցնում ենք հանուն Հայաստանի։ Սանով Հայաստանը կառավարությունը Պոնտոս Պիլատոսի նման ձեռքերը լվաց եւ մի կողմ քաշվեց, հերվից հետվելով, թե ադրբեջանցի բորենիներն ինչպես են հոշոտում մեր հայրենակիցներին։ Իշխանությունները Արցախը մատաղարեցին, պատճառաբանելով, թե դա անում են հանուն Հայաստանի անկախության եւ ինքնիշխանության։ Կարծես թե Արցախն էր մեր անկախության թշնամին։ Հերոսաբար կռվելով, Հանրապետությունն ընկավ։ Օգտվելով առիթից Հայաստանի իշխանությունները հրարյալ այս դահլիճում շտապեցին տիրաժավորել այն թեզը, որ ադրբեջանական ագրեսիայի պատճառն Արցախում տեղի ունեցած ներքաղաքական փոփոխություններն էին։ Ինչու ղերցեն սանով հայ իշխանությունները փորձում հղել։ Եթե Հայաստանում էլ իշխանություն փոխվի, նույնը սպասվում է նաև Հայաստանին։ Ավելի պարզ, կամ Նիկոլ Փաշինյանը կլինի Հայաստանի վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա։ Այսինքն, անկախ ու ինքնիշխան Հայաստանը պետք է ունենա այնպիսի կառավարություն, որը կբավարարի Ադրբեջանին, եւ այդ կառավարությունը իրենք են։ Քաղաքագիտության մեջ սա հայտնի է որպես խամաճիկային, մարիոնետային կառավարություն։ Հարցս. Արդյոք Հայաստան, արդյոք Ադրբեջանի խամաճիկային կառավարությունն է երաշխավորելու Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունը։ Սա է այն նույն Հայաստանը, որ այս կառավարությունը փորձում է կերտել։ Պարոն Խաչատրյան, կարծում եմ, ում բայց ձեր խմբակցությանը խամաճիկային կառավարություն արտահայտությունը շատ ծանոթ է, որովհետև դուք եւ կողքի խմբակցությունը երկար տարիներ Հայաստանում ձևավորել եք խամաճիկային կառավարություն, որը ոչ ինքնուրույն ոչ շնչել է, ոչ արտաշնչել է, ոչ հազացել է, ոչ փռշտացել է, եւ հետեւաբար կարծում եմ դուք գիտեք, թե ինչի մասին եք խոսում։ Ես հիմա չեմ էլ ուզում խոսել Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերների վերաբերյալ, որովհետև այդ թվում նաև դուք եք նրանց հարվածի տակ դրել, որովհետև ես ուզում եմ հիշեցնել, թե դուք ինչպես էիք տոնում երկու խմբակցությունով, երբ որ Լեռնային Ղարաբաղում իշխանության փոփոխություն էր տեղի ունենում, ասում էիք, որ ձեռքները խփել են սեղանին Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, եւ ահա վերջապես ազգային կառավարությունը, իշխանությունը ձևավորվում Լեռնային Ղարաբաղում, դուք եւ կողքի խմբակցության ղեկավարները շնորհավորում էիք այդ փոփոխության կապակցությամբ, ասում էիք, որ ահա եկել է Լեռնային Ղարաբաղի փրկության ժամը, դա հրապարակային հայտարարություններ են, եւ թերևս այն, ինչ տեղի ունեցավ, ձեր ծրագրերի մեջ էր մտնում։ Հիմա տեսեք, դուք ասում են, որ պատերազմը սկսել է, հարձակումը սկսել է Լեռնային Ղարաբաղում իշխանության փոփոխության պատճառով։ Բայց չեք հիշում, որ ասում եք, որ պատերազմը սկսել է, որովհետև Նիկոլ Փաշինյանը սենց մի հատ նախադասություն է ասել, հետո Նիկոլ Փաշինյանը սենց մի հատ նախադասություն է ասել, հետո Նիկոլ Փաշինյանը սենց մի հատ նախադասություն ասել, այդ տրամաբանությունը ձեր դեպքում գործում է, ուրիշ դեպքում չի գործում։ Երկրորդը, այո, եւ ձեր ակնհայտ չի, թե այդ պլանի մեջ ինչ է եղել։ Այդ պլանի մեջ եղել է, եւ այդ պլանի մասին փաստորեն դուք տեղյակ եք եղել, որովհետեւ այս ամբյոնից ասում եք, այսա զանգն է հնչելու, այսա կոչնակն է հնչելու, այսա տեսեք ինչ ալնելու, եղավ այն, ինչ որ դուք ուզում եւ պլանավորում էիք, չեղավ այն, ինչ որ դուք ուզում եւ պլանավորում եք, որովհետեւ ձեր պլանն էր, որ Հայաստանը կներքաշվի բան պատերազմի մեջ, եւ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները բռնի տեղահանվելուց Երևան գալու հնարավորություն չեն ունենա, կգնան Բոստոն, կգնան Փարիզ, կգնան Լոս Անջելես ուժեղացնելու հայ հեղափոխական դաշնակցության նոսրացող եւ զրոյացող շարքերը։ Էդ է եղել ձեր քաղաքականությունը։ Հիմա ինչ եք եկել ստեղ ճառեր ասում։ Հայաստանը մենակ թողեց, մեկ էլ ասում են Հայաստանը մենակ թողեց Լեռնային Ղարաբաղ։ Վերջին 3 տարում արձագանք եք կասեմ, ես չեմ մոռանում։ Ներողություն եմ խնդրում, ես ժամապահի կարիք չունեմ։ Ձեր մի ընդհատեք ինձ։
Parminasan, iete, ies erec ornac ducelei costum. Es nu-i hosaxuțune, era nerevuțune, pentru că am văzut ce a făcut. Ievzel, patgama vornere, jamit durs, ksețin hosel. Ես ձեզ խնդրում եմ, մի ինձ ցուցումներ տվեք, թե ժամը ինչ է։ Ես ժամի տեղը գիտեմ։ Ես ներողություն եմ խնդրում ժամը խախտելու համար անպայման կաշխատեմ պահել սրանից հետո ճշգրիտ։ Չէ, պատերազմը դրա համար չսկսվեց։ Պատերազմը սկսվեց այն բանից հետո, երբ դուք չունենալով դրա իրավունքը, չունենալով Արցախի ժողովրդի լիազորությունը, ճանաչեցիք Ադրբեջանի գերիշխանությունը Արցախի հանրապետության նկատմամբ։ Այն կառավարությունը, որին մենք մաս ենք կազմել 32 տարվա ընթացքում, 12 տարվա ընթացքում, առաջնորդվել է իր քաղաքականությամբ, երբեք չի ասել, այսինչ չանեմ, որ Ադրբեջանը հանկարծ պատերազմով չգա մեր դեմ, բայց հարցս այլ էր, եթե Հայաստանում իշխանություն փոխվի, Ադրբեջանը կարող է գալ պատերազմով Հայաստանի վրա, դանով ուղերձը հստակ է, հանկարծ չփոխեք, որովհետև մենակ մեր կառավարությունն է բավարարում Ադրբեջանի պահանջներին։ Դա ինքնիշխան անկախ պետության կառավարություն չէ, դա խամաճիկային, մարիոնետային կառավարություն է։ Մարիոնետային կառավարությունը ձեր կուսակցությունների կառավարություններն են եղել, որոնք երբեք սեփական ժողովրդի կողմից չեն ընտրվել։ Բա ո՞ն կողմից են իրանք կարգվել։ Կարակ բացատրեք։ Խամաճիկային կառավարությունը ձեր կուսակցությունների կառավարությունն է եղել։ Եվ ոչ դուք եք որոշում Հայաստանում իշխանապողություն կլինի թե չի լինի, ոչ էլ ուրիշ որևէ մեկը։ Դա որոշումը Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը որ որոշի, կարող է այսօր իրիկունն էլ իշխանապողություն անի, եւ ձեզ էլ չի հարցնի, ոչ մեկին էլ չի հարցնի։ Եվ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ձեզ հետ մի քանի անգամ այդ իշխանապողությունն արել է եւ ամեն օր էլ անում է։ Դուք երբեք ինքնուրույն քաղաքականություն չեք ունեցել։ Դուք չեք էլ հասկացել, սկի ինչ քաղաքականություն եք վարում։ Դուք վարել եք մի քաղաքականություն, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը երբեք անկախ չլինի, երբեք ինքնուրույն պետություն չլինի։ Եվ այդ թվում ձեր քաղաքականություն վարելու մոդելը հերևաց Լեռնային Ղարաբաղում։ Ես հիմա չեմ ուզում մեր հայրենակիցներին քննադատել, մանավանդ որ դատապարտում եմ նրանց ապօրինի ձերբակալությունները, բայց դրանց իրողությունները չեն փոխվում։ Շնորհակալություն։